Շնորհակալություն, պարոն վարչապետ, լիդ գալստյան համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ եւ կառավարություն, միջև հարցս հնչեցնելը ուզում եմ մի փոքրիկ հայտարարություն կամ առաջարկություն անել։ Այսօր ցավալի լուր ստացանք, որ կյանքից հեռացել է Հայաստանի ազգային հերոս, հայ ժողովրդի մեծ բարեկամ Նիկոլայ Ռիժկովը։ Առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգենք Հայաստանի ազգային հերոս Նիկոլայ Ռիժկովի հիշատակ։ Շնորհակալություն։